Միացյալ Նահանգներում Թուրքիայի դեսպանը կանչվել է պետ դեպարտամենտ, շաբաթվա սկզբին Վաշինգտոնում տեղի ունեցած ծեծ կրտուքի առնչությամբ։ Ըստ Associated Press-ի, թուրք դեսպանին է հանդիպել Նահանգների երկրորդ ամենաբարձրաստիճան դիվանագետը, իր մտահոգությունը փոխանցելով նախագահ Էրդողանի թիկնապահների կողմից հրահրված բռնությունների վերաբերյալ։ Նոր հրապարակված տեսանյութերում երևում է, ինչպես է նախագահ Էրդողանը ծառայական մեքենայից հետևել արյունալի իրադարձություններին, ապա շրջանցելով տարածքը հեռացել։ Ավելի ուշ Թրամփի վարչակազմը ընդունել է, որ ծեծ կրթուքից հետո ձերբակալված երկու թուրք թիկնապահները կարճ ժամանակ անց ազատ են արձակվել։ Ռուսաստանի պետդուման երկրորդ ընթերցմամբ հավանություն է տվել ընտրական օրենսգրքի փոփոխություններին, որոնց համաձայն երկրի նախագահի հաջորդ ընտրությունները կանցկացվեն առաջիկա մարտի 18-ին, Ղրիմի բռնակցման օրը։ Ընդդիմության կողմից քննադատված մեկ այլ դրույթով հնարավորություն է տրվում քվեարկությանը մասնակցել լրացուցիչ ցուցակներով, այդ մասին դիմում ներկայացնելով ընտրական հանձնաժողովներին։ Ընդդիմախոսները պնդում են, որ այս հնարավորությունը կարող է նոր դուռ բացել ընտրախախտումների համար։ Շվեդիայի դատախազությունը կարճել է Վիկիլիքսի հիմնադիր Ջուլիան Ասանժի դեմ 7 տարվա վաղեմության քրեական գործը բռնաբարության մեղադրանքով։ Վերջինը, սակայն, դեռևս չի կարող ազատորեն դուրս գալ Լոնդոնում Էկվադորի դեսպանատան տարածքից, քանի որ ուժի մեջ է մնում նրան ձերբակալելու Մեծ Բրիտանիայի ոստիկանության որոշումը դատարանին չենթարկվելու համար։ Մենք որոշեցինք դադարեցնել նախաքննությունը, քանի որ իմ գնահատականով տեսանելի ապագայում անհնար է Ասանժին Շվեդիա տեղափոխել։ Քննությունը, սակայն, կարող է սկսվել ցանկացած ժամանակ, մինչև 2020 թվականը։ Ասանժը չի ընդունում առաջադրված մեղադրանքը, պնդելով, թե Շվեդիան ի վերջո մտադիր է իրեն արտահանձնել Միացյալ Նահանգներին, որտեղ նրա նկատմամբ հետախուզում է հայտարարված ավելի քան 500 000 դիվանագիտական ու ռազմական գաղտնի փաստաթղթեր հրապարակելու համար։ Մոսկվայի կենտրոնում գտնվող պատմական շենքերից մեկը, Վոլկոնսկու տունը, պատկանում է նախագահ Պուտինի նախկին տիկնոջը Լյուդմիլա Պուտինային, ով միլիոնների եկամուտ է ստանում դրա վարձակալությունից, պնդում է Ռոյթերսի այսօր հրապարակված հետաքննությունը։ Տարածքի մի մասը վարձակալում է ռուսաստանյան խոշորագույն բանկերից մեկը, ՎՏԲ-ն, տարեկան ավելի քան 2 միլիոն դոլար վճարելով Մերիդիան ընկերությանը, որի բաժնետոմսերի 99%-ի սեփականատերն է Լյուդմիլա Ալեքսանդրովնա Շկրեբնևան, սա ռուսաստանի նախկին առաջին տիկնոջ օրիորդական ազգանունն է։ Ռոյթերսի հաղորդմամբ մինչ ապահարզանը Լյուդմիլա Պուտինան անձամբ է վերահսկել շենքի վերակառուցումը։ 2013-ին այն գրեթե ամբողջությամբ վերափոխվել է, չնայած պատմաբանների ու մոսկվացիների ցույցերին, որոնք պնդում էին, թե դրանով 18-րդ դարի կառույցը կորցնում է պատմական դեմքը։ Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի ավագ Հենրիխ Մխիթարյանն արժանացել է Մանչեստեր Յունայթեդի 2016-17 խաղաշրջանի գոլ մրցանակին անցած տարվա դեկտեմբերին կարիճի հարվածով Սանդերլենդի դարպասն ուղարկած գնդակի համար։ Մանչեստեր Յունայթեդի պաշտոնական կայքում անցկացված հարցման արդյունքներով հայ կիսապաշտպանը մեծ տարբերությամբ առաջ է անցել առաջին երյակում հայտնված մյուս հավակնորդներից՝ Ուեյն Ռունիից և Պոլ Պոգբայից։ Անկեղծ ասած, ես էլ էի իմ գոլից տպավորված, երբ հետո դիտեցի հեռուստացույցով, չէի կարող պատկերացնել, որ ես այդպիսի գոլ կխփեմ։